Ողջույն ընկերներ, տեղադրում եմ 7-րդ դասարան դասագրքից այս տեքստերի կարդալը և թարգմանելը։ Armenia has produced many great musicians and various genres, and their contributions to the world of music are significant. Հայաստանը տվել է բազմաթիվ մեծ երաժիշտներ տարբեր ժանրերում, և նրանց ներդրումը երաժշտական աշխարհում զգալի է։ Use the information below to speak about the Armenian musicians you appreciate most of all. Օգտագործեք ստորև բերված տեղեկատվությունը, խոսելով այն հայ երաժիշտների մասին, ում ամենաշատն եք գնահատում։ Match the pictures of the famous Armenian musicians with the information about them. Համապատասխանեցրեք հայ հայտնի երաժիշտների նկարները նրանց մասին տեղեկատվության հետ։ Ինձանից մնում է թարգմանել, իսկ դուք արդեն կհասկանաք որտեղ տեղադրեք, բոլորին է ճանաչում եք։ Armenian music has a long and rich history that dates back centuries, and it is characterized by its unique blend of Eastern and Western musical traditions. Հայկական երաժշտությունը ունի երկար ու հարուստ պատմություն, որը սկսվում է դարերով և բնութագրվում է արևելյան և արևմտյան երաժշտական ավանդույթների իր յուրահատուկ խառնուրդով։ Armenia has produced many great musicians in various genres, including classical jazz and contemporary music. Հայաստանը տվել է բազմաթիվ երաժիշտների տարբեր ժանրերում, այդ թվում դասական, ջազային և ժամանակակից երաժշտության։ Among the many talented musicians who have contributed to Armenian music, Komitas is perhaps the most famous. Հայկական երաժշտության մեջ ներդրած բազմաթիվ տաղանդավոր երաժիշտների թվում է Կոմիտասը, թերևս ամենահայտնին է։ Komitas Vardapet Սողոմոն Սողոմոնյան, a medieval Armenian priest and musician who lived in the late 19th and early 20th centuries, was born in 1869 in the village of Kotina in the Ottoman Empire, which is now part of Turkey. Komitas Vardapet Սողոմոն Սողոմոնյանը միջնադարյան հայ քահանա և երաժիշտ էր, ով ապրել էր 19-րդ դարի վերջին և 20-րդ դարի սկզբին։ Ծնվել էր 1869 թվականին Օսմանյան կայսրության Կուտինա գյուղում, որն այժմ Թուրքիայի մաս է կազմում։ Many regard him as the founder of modern Armenian. He was a composer, choir leader, singer, music ethnologist, music teacher, and priest. Եղել է կոմպոզիտոր, երգչախմբի ղեկավար, երգիչ, երաժշտության ազգագրագետ, երաժշտության ուսուցիչ, քահանա։ Many regard him as the founder of modern Armenian classical music. Շատերը նրան համարում են ժամանակակից հայ դասական երաժշտության հիմնադիր։ He spent much of his life traveling throughout Armenia, collecting folk songs and documenting the unique musical traditions of the region. Նա իր կյանքի մեծ մասը անցկացրել է ճանապարհորդելով Հայաստանով մեկ, հավաքելով ժողովրդական երգեր և վավերագրելով տարածաշրջանի յուրահատուկ երաժշտական ավանդույթները։ He also composed his own music, which was inspired by the melodies and rhythms he heard in the villages and towns he visited. Նա նաև հեղինակել է իր երաժշտությունը, որը ոգեշնչված էր իր այցելած գյուղերով և քաղաքներում լսած մեղեդիներից և ռիթմերից։ Այստեղ շարունակությունը պիտի ասեմ նաև մեղեդիներից այստեղ
որն այցելել եմ, ուրեմն հաջորդը some of his most famous works are the six dances for piano, Armenian folk songs, and the liturgy of Saint Gregory the Illuminator. Ուրեմն հայկական ժողովրդական նրա ամենահայտնի գործերից 6 պար դաշնամուրի համար, հայկական ժողովրդական երգեր եւ Սուրբ Գրիգոր Լուսավորչի պատարագը. Unfortunately, Komitas' life was marked by tragedy. In 1915, during the Armenian genocide, he was arrested and imprisoned by Ottoman authorities along with many other Armenian intellectuals and cultural figures. Ցավոք Կոմիտասի կյանքը նշանավորվեց ողբերգությամբ, 1915 թվականին հայոց ցեղասպանության ժամանակ նա ձերբակալվել եւ բանտարկվել է օսմանյան իշխանությունների կողմից բազմաթիվ այլ հայ մտավորականների եւ մշակութային գործիչների հետ միասին. He was eventually released, but the experience left him traumatized and he spent the rest of his life in a mental institution in France. Նա ի վերջո ազատ արձակվեց, բայց փորձը նրան տրավմատացրեց եւ իր կյանքի մնացած մասը նա անցկացրեց Ֆրանսիայի հոգեբուժանում. Despite this, his contributions to Armenian music live on, and he is still revered as a national hero in Armenia. Չնայած դրան, նրա ներդրումը հայերության մեջ ապրում է եւ նա մինչեւ օրս հարգվում է որպես ազգային հերոս Հայաստանում. Another famous Armenian poet and musician, Sayat-Nova, lived in the 19th century and is considered one of the greatest Armenian poets of all time. Մեկ այլ հայտնի նշանավոր բանաստեղծ է Sayat-Novan, բանաստեղծ եւ երաժիշտ է Sayat-Novan, ով ապրել է 18-րդ դարում եւ համարվում է Հայաստանի հայտնի բանաստեղծներից մեկը ամբողջ ժամանակների. He wrote many songs and poems about love, nature and the beauty of Armenian culture. Նա գրել է բազմաթիվ երգեր ու բանաստեղծություններ սիրո, բնության, հայկական մշակույթի եւ գեղեցկության մասին. One of the most significant classical composers of Armenian origin was Aram Khachaturian, both composer and conductor. Հայկական ծագում ունեցող դասական ամենանշանակալի կոմպոզիտորներից է Aram Khachaturian-ը եւ կոմպոզիտոր եւ դիրիժոր. Born in 1903 in Tiflis, now Tbilisi, Georgia, Khachaturian spent much of his life in Armenia. Ծնվել է 1903 թվական Թիֆլիսում, այժմ Թբիլիսի, Վրաստան, Խաչատրյանն իր կյանքի մեծ մասը անցկացրել է Հայաստանում. He is best known for his compositions which blend Western classical music with traditional Armenian folk music. Նա առավել հայտնի էր ստեղծագործություններով, որոնք միախառնում են արևմտյան դասական երաժշտությունը հայկական ավանդական ժողովրդական երաժշտության հետ. Some of his most famous works are the ballets Gayane and Spartacus. Նրա ամենահայտնի գործերից են Գայաները եւ Սպարտակ բալետները. He is known for his orchestral works, such as the Sabri dance from his ballet Gayane, as well as his piano and violin concertos. Նա հայտնի է իր նվագախմբային ստեղծագործություններով, ինչպիսիք են Սաբր բարը, իր Գայանե բալետից, ինչպես նաև դաշնամուրի եւ ջութակի կոնցենտրատներով. Հաջորդը խոսենք արդեն Շարլ Ազնավուրի մասին. Charles Aznavour is a singer-songwriter who was born in France in 1924 to Armenian parents. Շարլ Ազնավուրը երգիչ երգահան է, ով ծնվել է Ֆրանսիայում 1924 թվականին հայ ծնողներից. He wrote and performed songs in French, English and Armenian and was known for his powerful voice and emotional performances.
Նա գրել է եւ կատարել է ֆրանսերեն, անգլերեն եւ հայերեն երգեր, հայտնի է եղել իր հզոր ձայնով եւ զգացմունքային կատարումներով։ In the world of the contemporary music, Armenian American musician Serj Tankian has made significant contributions. Ժամանակակից երաժշտության աշխարհում զգալի ներդրում ունի ամերիկահայ երաժիշտ Serj Tankian-ը, Tankian-ը հայտնի System of այստեղ արդեն Հաշարունակությունը չեմ կարդում։ Tankian is the lead singer of the popular rock band System of a Down, which formed in 1994. Tankian-ը հայտնի է System of a Down rock խմբի մենակատարը որպես եւ ձևավորվել է Aznavour-ը ձևավորվել է 1994 թվականին։ The band's music has been influenced by Armenian folk music and Tankian's lyrics often address political and social issues. Խմբի երաժշտությունը կրել է հայկական ժողովրդավարական երաժշտության ազդեցությունը եւ Tankian-ի խոսքերը հաճախ անդրադառնում են քաղաքական եւ սոցիալական խնդիրներին։ In addition to his work with System of a Down, Tankian has also released several all-solo albums and has worked on various film scores. Բացի System of a Down-ի հետ իր աշխատանքից Tankian նաև թողարկել մի քանի սոլո ալբոմ եւ աշխատել է տարբեր ֆիլմերի վրա։ Another notable Armenian musician is duduk player Jivan Gasparyan. Մեկ այլ նշանավոր հայ երաժիշտ է դուդուկահար Jivan Gasparyan-ը։ Born in 1928 in Armenia, Gasparyan is a master of the duduk, a traditional Armenian woodwind instrument. Gasparyan ծնվել է 1928 թվականին Հայաստանում դուդուկի հայկական ավանդական փայտային փողային գործիքների որպես վարպետ։ He has performed in many countries around the world and has collaborated with many prominent musicians. Նա ելույթ է ունեցել աշխարհի բազմաթիվ երկրներում համագործակցել բազմաթիվ ականավոր երաժիշտների հետ։ Gasparyan's music is known for its hauntingly beautiful melodies and its ability to evoke deep emotion in listeners. Gasparyan երաժշտությունը հայտնի է իր սարսափելի գեղեցիկ մեղեդիներով եւ ունկնդիների մեջ խորը հույզեր առաջացնելու ունակությամբ։ Armenian musicians have left an indelible mark on the music industry and continue to inspire and influence musicians around the world. Հայ երաժիշտները անջնջելի հետք են թողել երաժշտական ոլորտում, շարունակել են ոգեշնչել եւ ազդել աշխարհի երաժիշտների վրա։ Այսքանը, արդեն կարծում դասավորացում դու կարող եք անել, շատ հեշտ եւ պարզ։ Մյուս դասին արդեն կանենք սա։